Դիմում եմ Ֆրանսիայի կառավարությանը, առաջին հերթին ցանկանում եմ երախտագիտություն հայտնել Ֆրանսիային այն կարևոր ջանքերի համար, որ նա ներդրել Արցախյան կոնֆլիկտի կարգավորման եւ Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության դեմ ռազմական ագրեսիայի դատապարտման առանձին դեպքերում դրանք կախելու ուղղությամբ, որպես ֆրանսիահայ համայնքի ներկայացուցիչ, հավաքական հայության անունից շնորհակալություն եմ հայտնում Ֆրանսիայի ժողովրդին եւ Ֆրանսիային այս կենսական հարցերում սատար կանգնելու մի ժողովրդի, որը իր արյան գնով կռիվ է տալիս իր ապրելու, արարելու իրավունքի եւ այդ կռիվը տալիս է մի գիշատչի դեմ, որը թքած ունի միջազգային իրավունքի, միջազգային մարդասիրական իրավունքի վրա։ Սակայն ակնհայտ է, որ այս ջանքերը դեռևս չեն զսպում ժողովուրդներ եւ պետություններ հոշոտելու Ադրբեջանի մոլուցքը։ Արդեն 20 օրից ավել է, ինչ Ադրբեջանը բոլոր կողմերից շրջափակել է Արցախահայությանը Արցախում եւ դա ռուս խաղաղապահների անտես աչքի առաջ։ Այս շրջափակման հետևանքով Արցախահայությունը զրկվել է Հայաստանի հետ կապից, իսկ Արցախի կենսագործնեության միակ մատակարարը Հայաստանն է, սնունդ, դեղորայք եւ այլ կենսական ապրանքների եւ ծառայությունների ապահովումը կասեցվել է։ Մի ամբողջ ժողովուրդ 120,000 մարդ, որից 30,000-ը երեխա հայտնվել է շրջափակման մեջ եւ զրկվել կենսապահովման բոլոր հնարավորություններից։ Ադրբեջանը, որը ոռնում է իբրև թե Արցախահայերը իր քաղաքացիներն են, սովի է մատնել Արցախահայությանը։ Ուզում եմ հայտնել այն մասին, որ շրջափակումը պատերազմի ձև է, սա սպանդ է մի ամբողջ ժողովրդի։ Ակնկալում եմ, որ Ֆրանսիան առավել մեծ ճնշում բանեցնի Ադրբեջանի այս հակաքաղաքականության վրա։ Ադրբեջանը պետք է անհապաղ բացի միջանցքը, իսկ ռուս խաղաղապահ կոչվածները պետք է կատարեն իրենց պարտականությունները։ Կարծում եմ, որ միջազգային կազմակերպությունները ՄԱԿ եւ այլն պարտավոր են պարտադրել Ադրբեջանի սուլթանական ռեժիմին բացել միջանցքը։ Ակնհայտ է, որ սուլթանական ռեժիմը որոշել է սովի ոսկրոտ ձեռքերով սովամահ անել եւ այսպիսով տեղահանել Արցախահայությանը իր բնօրանից։ Սա միջազգային բոլոր նորմերի իրավունքների խախտում է։ Ադրբեջանի սուլթանական ռեժիմին պետք է քաշ տալ միջազգային դատարաններ, որտեղ նա պետք է զգա Ֆրանսիայի առաջնորդությամբ քաղաքակրթության ջահագիր պետությունների ողջ ծանրությունը իր ծոծորակին։ Ակնկալում ենք Ֆրանսիայից մեծացնել ճնշումը Ադրբեջանի վրա եւ ստիպել անհապաղ բացել կյանքի ճանապարհը Լաչինի միջանցքը։ Իսկ մենք որպես գյուր եւ Հայաստանի Հանրապետության թիկունք պետք է կազմավորվել նորովի, քանի որ մեր ոխերին բարեկամները եւ թշնամիները բացահայտում են իրենց մտադրությունները։ Իսկ Բունկերի առնետի Ֆրանսիայում ներկայացուցիչներին հորդորում եմ հանգիստ վերընկնեն իրենց տեղերը։ Հակառակ պարագայում նրանք իրենց ծոծրակին կզգան Հայաստանի պետականության եւ համայնքի ողջ ծանրությունը։ Շնորհակալություն։ Մենք պատրաստ ենք եւ անկոտրում պայքարելու հանուն մեր իրավունքների, հանուն մեր ապրելու եւ մեր պետականության համար։ Շնորհակալություն։ Chers amis, j'ai le plaisir de donner la parole à Monsieur Armenak Abrahamian, président du Conseil national de l'Arménie occidentale.
Chers compatriotes, chers amis, tout d'abord permettez-moi de remercier le mouvement arménien de m'avoir invité, ainsi que son président Rémi Makinachian, pour avoir pris l'initiative de nous réunir à l'aube de la nouvelle année 2023. Chers compatriotes, quelques mots pour vous présenter la situation. Je vous parlerai directement, tenant compte de la gravité. Que se passe-t-il et pourquoi? L'Arménie occidentale, c'est-à-dire l'Arménie où vous êtes issus, là où s'est produit le génocide et l'Artsakh, font partie intégrante d'une Arménie reconnue en 1920 de facto et de juré par le Conseil suprême des puissances alliées et qui a des frontières internationales qui ont fait l'objet d'une sentence arbitrale. L'Arménie occidentale et l'Artsakh sont donc des territoires occupés depuis 1921, depuis que les kémalistes et les soviétiques ont décidé d'un commun accord de démanteler une Arménie intégrale, reconnue et occupée, mais les droits relatifs à l'existence de cet État sont toujours d'actualité. Que vous puissiez penser le contraire n'y changera rien. Et j'ai une part de responsabilité en tant que président et en tant qu'ancien de la SARC dans la défense de nos droits. Après le démantèlement de l'Arménie intégrale en 1921, une république d'Arménie post-soviétique s'est constituée en 1991, séparée de l'Artsakh et du Nakhitchevan, et depuis on voudrait nous faire valider cette situation de facto en employant des forces armées turco-azéries et en nous menaçant d'anéantir nos populations arméniennes et de détruire notre patrimoine plurimillénaire. C'est pourquoi, après un tremblement de terre qui a fait déjà 20 000 morts, nous vivons une situation de guerre depuis 34 ans. Et qu'un programme génocidaire est en cours de réalisation. Nous l'avons bien vu avec les programmes de Bakou, de Kirovabat, de Marara, le nettoyage ethnique de la région de Shaumyan, de la région de Mardaguer, de la région d'Adrut, de la région de Chouchi, de la région de Karvajar, de la région de Kashata, de la région aujourd'hui de Sionik. Des crimes contre la nation autochtone arménienne qui se cumulent depuis 1894. Tenant compte que les autorités d'Erevan ont baissé les bras et n'assurent plus la sécurité des Arméniens d'Artsakh, tenant compte que le tissu militaire que nous avons maillé au prix d'énormes sacrifices en Artsakh a été en partie déchiré, au vu et au su de tous, face à la non-assistance à un peuple en danger, quelles sont les alternatives pour sauver notre patrie? En vérité, nous n'avons plus beaucoup de choix. En externe, les Arméniens exilés, c'est-à-dire vous, dispersés dans le monde, doivent défendre l'intégrité territoriale de tout l'État arménien reconnu en 1920, y compris de l'Artsakh et intégrant l'Artsakh. Les Arméniens de Chouchi et de sa région m'ont mandaté devant vous et devant les instances internationales pour défendre leurs droits. Sur ce, et par le pouvoir qui m'est conféré par les Arméniens de Chouchi et de sa région, j'ai préparé au nom de l'Arménie occidentale des requêtes contre l'Azerbaïdjan sur les crimes subis par nos populations, transmises à la Cour européenne des droits de l'homme, et je voulais vous informer que ces requêtes ont fait l'objet aujourd'hui d'un traitement. Nous devons accompagner les États ayant reconnu l'Arménie en 1920 et ayant reconnu le génocide des Arméniens pour intervenir devant le Conseil de sécurité de l'Organisation des Nations Unies afin d'appuyer l'envoi d'une force d'interposition dans la région de Belzor-Chouchi sur la demande de l'Arménie occidentale, puisque ni les autorités d'Erevan ni de Stepanakert n'en font la demande aujourd'hui. Mais ma recommandation est que nous devons encore plus valider d'aucune façon une législation soviétique ou post-soviétique qui n'a aucune consistance juridique et qui n'est qu'une conséquence du démantèlement de l'Arménie, de notre Arménie. Minche Haftanar.